Ես հարթակ եմ բարձացել այսօր խոսելու մեր նախաձեռնության մասին, բայց քանի որ րոպեներ առաջ մեր զոհվածների ծնողներն էին հարթակում, ավելորդ չեմ համարում մի անգամ ևս հարգանք ու խոնարհում հայտնել իրենց բոլորին, իրենց ու բոլոր են հազարներին, որ իրենց ամենաթանկը տվել են մեզ, որ մենք հայ մնանք։ Գալով մեր նախաձեռնությանը, ուզում եմ մի քիչ էլի տեխնիկական մասին անդրադառնամ։ Մասնավորապես հետևյալն է իրավիճակը։ Լայվ արա նախաձեռնությունն այն մասին է, որ բացի այս ֆիզիկական ներկայությունից, բացի հրապարակում և փողոցներում երթեր անելուց, անհրաժեշտ է նաև մեր ներկայությունը, մեր շարժման ուժը ցույց տալ օնլայն հարթակում, այսինքն ինտերնետում, սոցիալական ցանցերում։ Ինչ է պետք դրա համար անել։ Նախ և առաջ հասկանանք դրա կարևորությունը։ Ուրեմն, այս իշխանությունը, եթե նկատել եք, հաճախել լսել եք, որ կարծես թե Facebook-ում է կառավարում, այսինքն ամբողջ օրը բան ու գործը թողած նստած գրում են, արդարանում են, և կարծես սա իրենց ուժը լինի Facebook-ը, ինչպես Սամսոնի երկար մազերն էին իրենց ուժը։ Ուրեմն մենք պիտի կտրենք այդ Սամսոնի մազերը, այսինքն պիտի այդ ուժը վերցնենք իրենցից, իսկ դրա համար մեզ ինչ է պետք։ Մենք չենք գնալու իրենց ճանապարով, այսինքն մենք ֆեյքեր չենք սարքելու, ֆեյքերը մի քանի օգտահաշիվներ չեն ունենալու, չեն գրելու, այլ մենք իրական շարժման մասնակիցներս ամեն օր ժամը 8:30-ին, որը ամենալավ տարբերակն է, եթե ոչ օրվա կամայական ժամին, երբ մասնակցում եք երթերի, ցույցերի, անպայման բացեք Facebook-ի հավելվածը ձեր հեռախոսում, միացրեք լայվ կոճակը, անպայման մեկնաբանություն, այսինքն բացատրություն բաժնում, նշեք լայվ արա, հայ մնա հաշտեգերը, որը վանդական հիշով է դրվում, ով որ տեղյակ չի, և սկսեք լայվը, պատմեք լայվի մեջ այն, ինչ դուք մտածում եք այս շարժման մասին, ինչի է կարևոր, որ այս իշխանությունները չլինեն Հայաստանի ղեկին։ Բայց որպեսզի այս ամենը կատարվի համակարգված, շատ կարևոր է, որ միանաք նաև Telegram-յան ալիքին։ Բացում եք Telegram հավելվածը, գրում եք live արա, գտնում եք edge-ը, միանում եք edge-ին, այնտեղ համակարգվելու են մեր գործողությունները։ Եվ շատ կարևոր է ուղղակի ոչ թե միանալ, ստանալ հաղորդագրություններ և անտեսել, այլ կատարել այնտեղ դրված ցուցումները։ Ամեն մեկի իդ կատարած լայվը շատ կարևոր է, մի նայեք, որ ձեր կողքինը անում է, ուրեմ դե լավ, ես կարող եմ չանել, կարևոր չի այսօր, ամեն օր, ինչպես աշխատանքի եք գնում, 8:30-ին խցանեք Facebook-ը, արեք լայվ, որ հայ մնանք։ Խնդրում եմ հենց հիմա էլ, նախապատրաստվում է երթ, շատ կարևոր է, որ ամեն մեկդ երթը լուսաբանեք, ուզում եք ընթացքում խոսեք, բացատրեք, ցույց տվեք էներգիան երթի, եթե քաշվում եք, ամաչում եք, պարտադիր չի, ուղղակի ցույց տվեք մեր ուժը։ Շատ շնորհակալ եմ, լայվ արա, հայ մնա։